Չընդհատեց, ես մեղավորն Արշակյանն է, պիտի ընդհատեր ինձ։ Իրականում, եթե չընդհատեք, բոլորն էլ ժամանակի մեջ կտեղարουν։ Տեղից դուք չեք ընդհատում, ձեր գործընկերներն են ընդհատում։ Դրա համար էլ թողում եմ, որ վերջ հասնի իր ասելիքը։ Ձեզ չեն ընդհատել, պարոն Դանելյան։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, այս արտահայտությունն անում են մի քանի պատգամավորներ, որ մի քանի օր առաջ ինչ-որ մարդիկ փորձում էին ահաբեկչություն անել, որոնց զոհը կարայիք դառնայիք նաև դու հիմա ասում են սիրելի քաղաքացիներ։ Ես ասում եմ քաղաքացիների համար, թող մի հատ մտածեն։ Տեսեք, այստեղ խորհրդարանական երկրում եկե ինչ-որ 8 տարի ջեբի օլիգարխի մասին սաղ պատգամավորները խոսում են, ես լուրջ եք ասում։ Ու փաստորեն այդ օտարի ջեբի օլիգարխը եկե Հայաստան ու մի քանի պատգամավոր էլ ջեբն է գցե։ Այսինքն դարձել են օլիգարխի ջեբի պատգամավորներ, ու ելնում ասում են հեծը Սամվել Կարապետյանը բարերար, չգիտեմ ինչ, այն ով էր ասում, չգիտեմ, ասում է կուզենայիք բարև տայիք, Սամվել Կարապետյանն ուզում էր մոտիկանար այն ուսանող տարիքին բարևեր, այն ընկերներին, որ իրան չթողեին բան ասեին ուսանողական տարիքում, հետո դարձավ օլիգարխ, իրաց չհիշեց, եթե պետք լինի կարող եմ գավառից լիքը մարդիկ ասեմ ձեզ ասեն։ Հա, ասում է բանը, այսքան ժամանակ հեծը սենց, հեծը նենց, հեծը, որ հեծը լսել եք մի զոհվածի ընտանիքի լույս, մի ամիս անվճար տրամադրի, մայրը կուրս կա տալիս երեխուն, բայց եթե այդ ամսվա լույսի վարձը չի վճարել, լույսը վրեն անջատում են, հանապողների մասին, եկեք գնացեք օրինակ գավառի գանձակ համայք ու ասեք, որ չէ, պետքա հեծը չպետականացվի, այլ մնա ինչ-որ օլիգարխի, հետ ժողովուրդը կլարեն ձեզ ուղղակի ընդես, գիտեք խի, որտև ընդեղ քամին, որ մի հատ խփում է, սաղի լուսերն էթում է, ասում է բանը, պաշտպանում են, ասում ահաբեկչությունը, այդ ձայնագրությունը սկզբից ասում էին բանը, ֆարս է, հետո հասկացան, որ այդ չեն կարողանում բան անել, այն մեկն էլ ասում է իշխանիկ է, ասում է հոկտեմբերի 27-ը 7 տարի իրանք են, թող բացահայտեն, որ մի կրակոցով, երկու կրակոցով մի հատ սրտին մի հատ գլխին մարդ ենք նասպանում, մենք համ խորնեք թաղ է, կբացահայտենք, չմտածեք, հենց դել կպետականացնենք, այդ հեծը չենք խլում, եթե ժողովրդից ժամանակին խլել են, այո, մենք խլելու ենք, հետ տանք ժողովրդին, շնորհակալություն։ Էդուարդ Աղաջանյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես պիտի համաձայնվեմ իմ գործընկեր պարոն Վարդանյանի հետ այն գնահատականում, որ սա իսկապես ուշացած նախագիծ է, բայց անկեղծ ասած ես ընդդիմադիրների խնդիրը այս կոնտեքստում չեմ հասկանում եւ ըստ էության իրենց ասացի եւ մեր ասացի մեջ մեծ հաշվով տարբերություն չեմ տենում հետեւյալ պատճառով։ Իհարկե հեծի մասնավորապես վերջի տարիներին մատուցած ծառայությունների որակի մասին հավերժ կարելի է խոսալ կամ որակի բացակայության մասին, բայց ես կարծում եմ, որ Սամվել Կարապետյանի հայտարարությունը իրականում գալիս է ապացուցելու, որ այս նախագիծը ուշացած է, ինչու, որովհետև ես դեռապես զարմանում եմ, ինչից են զարմանում մեր գործընկերները, այսինքն նորմալ է, որ օտարերկրյա քաղաքացի հանդիսանալով կարևորագույն ենթակառուցվածքի, ուրեմն սեփականատեր, քաղաքական հայտարարություններ անի, ընդ որում հարց է սա քաղաքական է, թե այլ որակումներով կարելի է միգուցե այս հայտարարությունները բնութագրել, բայց հայտարարություն, որ հետագայում կպարզվեր, որը գալիս է օժանդակելու մի խմբակի, որոնք հետագայում կպարզվեր, որ տերորիստական ակտեր էին նախապատրաստում Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ մարդը պետքա տիրապետեր եւ կառավարեր Հայաստանի Հանրապետության ամենակարևորագույն ենթակառուցվածքներից մեկը, եւ երբ որ սա դիտարկում ենք այդ թվում այն կոնտեքստում, երբ նշյալ անձինք պատրաստվում էին համատարած ամբողջ հանրապետությունով մեկ հոսանքի անջատումներ կազմակերպեին եւ այլ, ես կարծում եմ այս կապը չտեսնելը ուղղակի անմտություն է եւ ես առաջարկում եմ մեր գործընկերներին եւ այդ թվում ընդդիմությանը չտեսնել հակասություն մեր ասացի եւ ձեր ասացի մեջ, այո, սա ես կրկնում եմ Սամվել Կարապետյանի հայտարարությունը գալիս է ապացուցելու, որ այս նախագիծը ուշացած է։ Շնորհակալություն։ Աննա Գրիգորյան։